Ջերմուկում ՔՊԱ-ական իշխանությունն այգի է կառուցել։ Իսկ ադրբեջանական զորքերին Ջերմուկի դիրքերից հեռացրե՞լ է։ Հենց այս հարցն է մտքիդ գալիս, երբ լսում ես, թե ինչպես է ՔՊԱ-ական նախարար Գևորգ Պապոյանն ազգային ժողովի ամբիոնից թվարկում, թե միլիոնավոր դոլարների վարկերի հաշվին քանի մայթ ու այգի են բարեկարգել իրենց իշխանության օրոք ադրբեջանական զորքի կողմից օկուպացված դիրքեր ունեցող Ջերմուկում։ Հսկայական աշխատանք ենք իրականացրել նախորդ ծրագրով Ջերմուկում, Ջերմուկի այգին, քայլուղիները, այնտեղ մի շատ գեղեցիկ ճանապարհ կա, երբ որ իջնում ենք դեպի Գնդևազ, քայլուղի, ուրեմն կա, որ եկեղեցին այս ծրագրով է արվել։ Հիշեցնենք, որ ադրբեջանական զորքը եկել կանգնել է Ջերմուկի գլխին հենց Փաշինյանի իշխանության օրոք եւ 2022 թվականից առ այս պահը Հայաստանի սուվերեն տարածքը շարունակում է մնալ օկուպացված ադրբեջանական զորքի կողմից։ Իսկ ինչ է անում ՔՊԱ-ական իշխանությունը, պետական պարտքն ավելացնում, վարկ է վերցնում, որ մայթ ու այգի նորոգի։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։